Խառնաշփոթ այն էլ Ամանորի։ Միայն թե խոսքը ոչ թե դեկտեմբերի 31-ի խոհանոցային խառնաշփոթի, այլ ֆիլմի մասին է։ Ֆիլմ, որը ներկայացնում է մեր տոնական առօրյան բոլոր ասպեկտներով։ Ջերմ, բարի, հեքիաթին հավատալու, Ամանորի բարձր տրամադրություն փոխանցելու համար է ստեղծվել Ամանորի խառնաշփոթ ֆիլմը։ Այն նոր իրականություն է հայ ֆիլմարտադրությունում վերջին 30 տարվա ընթացքում։ Ամանորի խառնաշփոթը երաժշտական անիմացիոն ֆիլմ է, նախատեսված փոքրիկների համար։ Փաստացի ստացվում է, որ դա առաջին 30 տարվա ընթացքում, կարծում եմ, առաջին մանկական ֆիլմ է, գեղարվեստական ֆիլմ, որտեղ որոշ մասը հա անիմացիայի կա, բայց իրականում մանկական ֆիլմ, կարծում եմ, առաջին դեպքն է։ Ֆիլմը ստեղծվել է պրոֆեսիոնալ թիմի շնորհիվ։ Գլխավոր պրոդյուսեր Գագիկ Բունատյանը, պրոդյուսեր Ռուբեն Թումանյանը, ռեժիսոր Գարիկ Մաշկարյանը եւ դերասանական ամբողջ կազմն իրականություն է դարձրել հնարավորն ու անհնարինը հետաքրքիր ֆիլմ ստանալու համար։ 30 տարվա ընթացքում պետք է խոստովանենք, որ անտեսել ենք մեր երեխաներին այս ոլորտում ամենայն դեպս։ Եվ սա այն հազվագյուտ փորձն է, մի քիչ գոնե լրացնենք այդ բաց թողումը, որովհետև չգիտես ոնց այսօրվա կյանքը կդասավորվեր, եթե մի քիչ մենք շատ ուշադրություն դարձնենք այն երեխաներին, որոնք 90-ականներին 5 տարեկան էին, 10 տարեկան էին, իսկ այսօր իրանք երկիր են կառավարում։ Ձեր չեմ հիշում նման նախագիծ, որտեղ որ համատեղվի այդ ամենը, եւ ամանորյա թեման, եւ անիմացիոն թեման, եւ այս վիդեո մոտեցումը, բայց իհարկե շատ հետաքրքիր է, եւ այնպիսի մարդիկ են, այսպես ասեմ, կպել գործին, որ չգիտեմ, անամպես սպասում տեսնեմ ինչ է ստացել, որովհետեւ եւ նաեւ մի քիչ էլ վախ կա, որովհետեւ նման բան առաջին անգամ է տեղի ունենում։ Ամանորի խառնաշփոթում հայկական ավանդական ընտանիքը պատրաստվում է նոր տարվան։ Գերդաստանը հավաքվում է հայրական օջախում տատիկ-պապիկի հետ Ամանորը դիմավորելու համար։ Հենց այստեղ էլ սկսվում է իրական խառնաշփոթը։ Սրանով փորձում ենք եւս մեկ անգամ քարոզել, որ շատ կարեւոր է, որ ընտանիքի բոլոր անդամները գոնե Ամանորի գիշերը, որտեղ միշտ ինչ-որ հրաշքներ են իրականանում, անպայման լինեն իրար հետ միասին։ Ես այս կինոյում ասեմ, որ առաջին անգամն է, որ մարմնավորում եմ մայրիկի կերպար, հարսիկի կերպար, որտեղ մայրը ով ունի երկու երեխա, աղջիկ եւ տղա։ Դերասանուհի Լուիզա Ղամբարյանի խոսքով ֆիլմը պետք է նայել փոքրիկների աչքերով, այն մանկական լսարանի համար է ստեղծված։ Եթե նրանք հավանեցին, մենք մեծերս մեր տարատեսակ ամբիցիաներից ելնելով կարող ենք պարզապես հասկանանք հաջորդ անգամ ինչը կարելի է ավելի լավ անել, բայց այստեղ առաջնայինը երեխաների, մանուկների հավանության արժանանալն է։ Ֆիլմում նկարահանված փոքրիկներն ամենայն պատասխանատվությամբ են մոտեցել իրենց հանձնարարված գործին։ Նկարահանումներից հետո փոքրիկներն արդեն հստակ որոշել են, ընտրելու են դերասանի մասնագիտությունը։ Սա իմ առաջին ֆիլմն է, ինձ շատ հետաքրքիր է, շատ լավ անցավ, շատ հավես էր։ Ես երազում էի Մկրտիչ Արզմանյանի հետ նկարվել եւ իմ երազանքը կատարվեց։ Մենք ճիշտ ամբողջովին նկարահանվում ենք, բայց հետաքրքիր էր եւ դրա պատճառով էլ չէինք հոգնում։ Դա իմ երազանքն է՝ նկարվել այդպիսի ճանաչված դերասանների հետ։ Ֆիլմում իմ անունը Արսեն էր եւ ես մի տեսակ ռիսկով ինքնավստահ տղա եմ, բոլորին նկատողություն եմ անում։ Սա տատիկների ու պապիկների համար լավ հնարավորություն է թորնիկներին կինոթատրոն տանելու եւ տոնական տրամադրություն հաղորդելու համար։ Ֆիլմն արդեն հասանելի է բոլոր կինոթատրոններում։ Որպեսզի սա դառնա տոնածար, իրան պետք է ստանալ։ Հասմիկ Ֆահրադյան, Գևորգ Անտոնյան, Արմալուր։